Բայց հիմա դեպք ա տեղի ունեցել սահմանին։ Երեք հարցի հնարավոր չի պատասխան։ 20 լրատվամիջոց այստեղ կանգնած։ Էլի հարցեր կան։ Ինչի՞ չի լինում։ Այդ ասեք գնանք մենք։ Պատասխանեք։ Որովհետև այս փուլում մեր գործողությունների հրապարակայնացումը նպատակահարմար չի համարվում։ Երբ որ մենք նպատակահարմար համարենք, գտնենք, որ այդ ժամանակը եղել է, կհրապարակայնացնենք։ Չեմ կարող ձեզ ասել դա։ Երբ որ սահմանի իրավիճակը շատ ավելի լարվի նոր, դուք կարծում եք սադրում եք, որ ավելի լուրջ պատասխաններ տամ կամ փոխեմ իմ բաները, չի անցնելու, չի անցնելու։ Լավ։ Այդ հանրությունը մնում է անորոշության մեջ, պարոն Բալայան։ Նորից եմ կրկնում, ասուլիս չի լինելու։ Մենք այստեղ կսպասենք մինչև մեր հարկատուներից հաշվին սնվող ձեր ղեկավարները բարեհաճեն իջնել։